கிராமத் கொக்காயின் பாஞ்சுமோ ஹேட்டா பாஞ்சும் Պարոն Աբազյան, շնորհակալություն։ Ես երկու հարց ունեմ։ Մեկը վերաբերվում է դավաճանների հետ կապված մի շարք կահարույց գործերին, որոնց ընթացքից հետո տեսանք, որ մի մասը ազատ արձակվեցին, մի մասի խափանման միջոցը փոխվեց, մի մասի մասով վերավորակումներ եղան, ու այս մասով որն է խնդիրը, այսինքն մարդկանց մեծ աղմուկով ուրեմն ձերբակալում եք, ասում եք, որ այդ մարդիկ կասկացում են դավաճանություն իրականացնելու մեջ, բայց հետո սենց ընթացքը լինում, որնա դրա պատճառը, և երկրորդը վերջերս անցած շաբաթ կարծեմ, հա, ազգային անվտանգության ծառայությունը Երևան դպրոցներից մեկում գործողություն իրականացրեց, որը շատ աշակերտների վախեցրեց, և այս առումով նաև կրթության նախարարությունը արձագանքեց։ Այդ դեպքի մասով արդյոք ծառայական քննություն կա, և արդյոք փորձելու եք այնպիսի ընթացակարգեր ներդնել, որպիսի անչափահասների ներկայությամբ իրականացվող գործողությունների արդյունքում անչափահասները հոգեբանական տրավմա չտան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ինոնցյան։ Դավաճանության դեպքերի հետ կապված պետական դավաճանության բազմաթիվ դեպքեր ենք ունեցել, և այդ ուղղությամբ իրականացված բազմակողմանի և բազմածավալ աշխատանքների արդյունքում, այդ թվում նաև եղել են անձինք, ովքեր որ այդ շրջանակներում անցել են որպես ներգրաված անձ։ Այդ շրջանակներում այն մարդկանց, ում նկատմամբ իրականացվել է համապատասխան հոդվածներով մեղադրանքներ, դրանք ուղարկվել են դատարան։ Իսկ մյուսների մասով, եթե ձեզ կոնկրետ դեպքեր են հետարքիր, խնդրում եմ գրավոր ներկայացրեք, ավելի հանգամանալից անձի վերաբերյալ կոնկրետ դեպքով մենք ձեզ կտրամադրենք։ Ինչ մնում է Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի միջադեպի հետ, բնականաբար այդ ուղությամբ մեր մոտ ուսումնասիրություն է իրականացվում, բայց կասեմ, որ համացանցում ներկայացված իրավիճակը, երբ որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները դիմակավորված են և ահաբեկել են այդ թվում նաև երեխաներին, նախնական կարող եմ ասել, որ նման իրավիճակ չկա, իսկ մյուս ուղություններով պարզաբանելու ազգային անվտանգության ծառայության գործողությունները իրականացնում համապատասխան ուսումնասիրություն, և լրացուցիչ, եթե ձեզ հետաքրքրում է, կարող եմ տրամադրել։ Շնորհակալություն, պարոն Աբազյան։